Ես ուզում եմ սկսել ոստիկանական գործողություններից, որ վերջին փուլում մենք տեսանք, թե ինչպիսի վայրագ դրսևորումների, ականատես եղանք աշխարհի չեմպիոնի նկատմամբ, այն անձանց նկատմամբ, ովքեր եղել են ճակատում, փաստորեն այնպիսի տպավորություն է, հիմա մի տեսակ իշխանությունը վրեժ է լուծում նրանց, ովքեր համարձակվել են գնալ ու սահմանը պահել, Արցախը պահել։ Ես գիտեմ, որ դուք այդ օրերին եւ լինում եք դատարաններում, քննչականում եւ այլն, ի պատիվ ձեր գործընկերների այդպես շրջում եք, փորձում եք հասկանալ ինչ իրավիճակ է, 21 հոգու նկատմամբ գործ էր հարուցված եւ 5-ի նկատմամբ դատական, հետո ազատ արձակվեցին, մեկը մնաց, խնդրեմ, ձեր կարծիքը ոստիկանական գործողությունների հետ կապված այս փուլում։ Ես միշտ հարգանք եմ տածել իրավապահ մարմինների նկատմամբ, բայց վերջին շրջանում ոստիկանության գործողությունները ուղղակի ինձ ստիպում են նահանջել այդ հարգանքի մոտեցումից։ Ամենավայրագ ձևով անհամաչափ միջամտություն ունենալ քաղաքացիների կողմից իրականացվող խաղաղ հավաքներին, սա ուղղակի անթույլատրելի է իրավական եւ ժողովրդավարական հռչակված պետությունում։ Եվ ես արդեն եկել եմ այն կարծիքին, իհարկե բոլորի մասին չի խոսքը, մենք ունենք նաեւ ազնիվ ոստիկաններ, հավատարիմ ծառայողներ, բայց մենք մի ոստիկանությունը մաքրենք անկիրթ մարդկանցից։ Հասկանում եք, այս ոստիկանության մեծ թերությունը ի՞նչն է հիմա։ Սովետական միությունից եկել է պետի պաշտամունքի ինստիտուտը։ Ուրեմն, որ պետք կլինի կապացուցեմ, որովհետև մենակ չեմ եղել, 3 չի առաջ օր ազգային ժողովի դարպասների մոտով անցնում եմ, 2 Ստրկամիտ համազգեստավոր, ես այդպես եմ անվանում այդ կամակատար ոստիկաններին, ստրկամիտ համազգեստավոր։ Մենք դի ստրկամիտ համազգեստավոր ոստիկան չունենանք։ Մենք ունենանք բարեկիրթ ոստիկան, որը լինի օրենքի ծառան, ոչ թե Նիկոլ Փաշինյանի կամ չգիտեմ ինչի։ Ուրեմն 2 աղջկա կանգնացրել են երիտասարդ աղջկա։ Ինչ որ այդ աղջիկներից մեկը այդ ցուցանակը մի տեղից հանել էր, տարել էր, դրել էր մյուս տեղը։ Ու հետապնդում են, բայց մի հատ կանգնեք, հələ եկեք տղա, ասեմ տղա ջան, ընկեր ջան, ի՞նչ է պատահել։ Ասում եմ ոստիկանության բանը ծառայությունը մեզ հանձնարարել է, որ բան անենք։ Նման դեպքերի հանդեպ մենք ասում ենք ուշադիր լինենք։ Ինչ դեպք ասեմ, տղա ջան, մարդը աղջիկ երեխա մի ցուցանակը մի տեղից վերցրել դրել է մի տեղ։ Ասում եմ մեր ծառայությունն է մեզ թելադրում։ Արա այդ տղա, դու խաբար չես ինչին ես ծառայում։ Դու ոստիկան ես, ոչ բարով, դու ոստիկանության ծառայող դառնալիս երթում ես տվել։ Երթվել ես ում ծառայել։ Նիկոլ Փաշինյանին, թե Հայաստանի Հանրապետության շահերին։ Այս բանը մենք պետք է հասկանում ենք Անժելա ջան։ Մենք հիմա կարող ենք ոստիկանության մասին օրենք փոխել, չգիտեմ ինչ լրացումներ անել։ Դա չի, բա մենք պետք է ոստիկանության համակարգը մաքրենք անգրագետներից, ովքեր դեռ հələ շարունակում են անգրագիտության դրսևորում թե ծառայամտության։ Ծառայամտության եւ չէ, հիմա տեսեք, գրագետ մարդը ու իհարկե բացառություն կարելի, բայց որպես կանոն գրագետ մարդը, որը ինքնասիրություն ունի եւ հարգանք ունի իր ստացած մասնակցության, նա չի կարա ստրկամիտ լինի։ Բայց նաեւ քանի այդպես գրագետ սրիկաներ եք տեսել։ Մենք այո, մեր ժամանակի փիլիսոփաներից մեկն ասել է, որ ուսյալ հիմարները ավելի մեծ վնաս են հասցնում պետությանը, քան անուս հիմարները։ Բայց մենք խոսում ենք օրինաչափությունների մասին։ Ընդհանրապես անգրագետ մարդիկ պետք է ոստիկանությունում չհայտնվեն, որովհետև նրանք պատրաստ են, նրանց գաղափարի մեջ է սա, պետը ասեց, արա պետը այնքան բան կարա ասի, չեմ ուզում կոպիտ բաներ ասեմ, պետը ասի գնա հարազատին էս արա, այն արա, դու պիտի գնաս անես, բա մարդու ինքնասիրությունը, բա պատիվ որ մնաց։ Դրա համար մենք պիտի ոստիկանությունը մաքրենք անգրագետներից եւ ստրկամիտներից։ Այ երբ որ մենք ոստիկանությունը մաքրենք ստրկամիտներից, Նիկոլ Փաշինյանը, որպես դուխով տղա, այն որ գլխարկը դնում է, սութի դուխով, նա չի կարող աղկվի ոստիկանության հետևում, որովհետև ոստիկանությունը կասի այդ տղա, մենք քեզ չենք պաշտպանում, մենք պաշտպանում ենք պետական ինստիտուտները, մենք պաշտպանում ենք երկրի սահմանադրությունը եւ ամենաառաջինը պաշտպանում ենք Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության շահերը։ Այս գործերին, հա, Անդրադառնանք, ես արդեն մի քանի օր քննչական մեկուսարաններում, ձերբակալվածներին պահելու վայրերում այցելում եմ անազատության մեջ ապօրինաբար պահվողներին, ինչի համար, այսօր Հայաստանի գլխավոր հանցագործը Նիկոլ Փաշինյանը, պետական դավաճանը, ազատության մեջ ֆարֆառում է, իր ընտանիքներն, հաճույքներն անցկացնում տեղանձր, իսկ մարդկանց ազատ հավաքի մասնակցելու համար տանում են ոստիկանության բաժիններ։ Ինչի համար։ Ով է տալու այս ամեն ինչի պատասխանը։ Ինքը
ահա որ վախեցած է, դա ակնհայտ երևում է, որովհետև միշտ վախի մեջ գտնվող մարդն է անցենզուր շարժումներ անում։ Ինք ակնհայտ երևում է։ Կարծել այդ շարժումները միջև էս բանի։ Չէ, բայց ասենք, գիտեք ինչ, սրա պատասխանը ով է տալու, Անժելա ջան։ Ի վերջո մենք եթե ասենք, նա գտնում է մեղավոր Բակրուն Դավիթ, չգիտեմ, Տոնոյան, վախը մեկ չգտնի։ Խաղության նոխազները ինքը Նիկոլ Փաշինյանը ապրում է օրվա օրով։ Նա ընդհանրապես հեռանկար չունի։ Էսա մի երկու ամսից կտենակ որ ընդհանրապես։ Տեսեք, ես այսօր ինչից բարկացա։ Մարդը կառավարության նիստիներ թե երբ է, ասում է պետք կանեփի արտադրություն։ Խարախոսեն։ Դուք հասկանում եք այս մարդու լրջության, ավելի ճիշտ անլրջության մակարդակը։ Արա այդ տղա, ինչ կանեփի արտադրություն, արա։ Թուրքը զորքը հավաքում նորից երկրորդ պատերազմը նախապատրաստում, դու կանեփ ես արտադրում, որ դու աննորմալ ես, արա։ Ինչ ասեմ, էլ ուրիշ արտահայտվելու ձև չունեն։ Ես կարամ շատ գրական արտահայտվեմ, շատ այսպես ասած կուլտուրական, բայց սա այդ տեղը չի արդեն բանը դրան չի ասել։ Կանեփի արտադրությունը, որն արա փոխանակ թքին մրին, որ այդքան հին չգործող զենքեր եք մատակարարել, բանակին դրամարել այսքան երեխա զոհվեց, մարդը բանուգործ թողե, հենց նա այդ դիմակի տակից էլ այնքան անթակույց է շփտում, որ այդ իր այդ նամորդիկը չի օգնում իրան, որ ժպիտը թաքցնի։ Խնդանով ասում եմ, մենք կանեփի արտադրում Արա լավ ամոթ է, ես ուրա հասել ես։ Չէ, սա արդեն աղետ է։ Աղետ է, ազգային աղետ է, սա ոչ թե հայ ժողովուրդ, հայ ազգի համար աղետ է։ Աղետ է նաև այն մարդկանց համար, ովքեր այսօր ոչ լայն պայմաններից իրենց տները, օջախները լքե գնացել են արտասահմանում եւ նայում են ես ինչա կատարում, ինչա նշանակում կանեփի արտադրությունը։ Ո՞տ արել եմ ասում, աննորմալ ես, որա։ Ասա աննորմալ ես, երեք կակած բժիշկներ էին եկել, չէ՞, կառավարության շենքի մոտ, ուզում էին կալյասկով տանել։ Թեխի չնստավ գնար այդ կալյասկին պրծնեին։ Հիմա ինչի է մոռացել իր խոստումների մասին։ Դուք կտեսնեք, իշխանությունը փոխվեց, ներդրողներ են գալու, դռները կոտրելու են, արա ուր են այդ ներդրողները։ Ներդրողներին հետախուզում ենք հայտարարել։ Կոպիտ ասած, կներեք, հետախուզում ենք հայտարարել։ Ներդրողների ներդրածը նվիրեց ադրբեջանցիներին։ Դուք գիտեք այդ 110 հեկերից մոտավորապես 80-ը մեր հայրենակիցները ինչ մեծ միլիոնավոր ներդրումներ էին արել։ Ուրեմն տեսեք, ինչ մի վտանգավոր բան եմ ես մտածում։ Սա իմ ազգական կարծիքն է, ես սա խնդրում եմ ամեն ինչ որ ասեմ, չորակել որպես քաղաքական ուժի դիրքորոշում, բաներ կա, որ ես շեշտում եմ որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ։ Հիմա տեսեք, ինչը ասում Սրա անգարագետ խոսնակներից մեկը ասում է դեպի մենք չենք կարող մեղմենք, զսպենք ժողովրդին, ստիպենք մնան Հայաստանում, որ այդում են դուրս ինչ անենք։ Նայեք, ես օրինակ կարծում եմ, ինչի է Նիկոլը շահագրգռված արտագաղթով, որովհետև արտագաղթում են այն մարդիկ, ովքեր դժգոհ են, չէ, երկրից։ Ստեղ էլ է ինքը հաշվարկանում ժողովուրդ։ Ես տենց եմ մտածում։ Ստեղ ինքը հաշվարկան, քանի որ Իրանից դժգոհ մարդիկ երկրից գնում են, երկրում մնում են հիմնականում իրան սատարողները։ Իսկ սա արդեն ընտրությունների ժամանակ շատերը կան ասում են մենք իրան ընտրել ենք, հիասթափել ենք, բայց մոտավորապես այսպես մեզ նվեր են թողնում Նիկոլ Փաշինյանն իրեն գնում են։ Այ մարդ, Աստված չանի Նիկոլ Փաշինյանը նվերը։ Մենք ենք բայրել։ Նիկոլ Փաշինյանը նվերը մի, դա նշանակում է մենք համազգային դժբախտության մեջ ենք։ Թող իրանց հետ տանեն իրանց նվերին։ Պարոն Պետրոսյան։ Տեսեք, ուրեմն բան Նախ այդ որ ոստիկանների մասին խոսեցիք, ես անպայման ուզում եմ մի բան շեշտել, ես արդեն զուտ իրավական առումով եմ ասում։ Ուրեմն ոստիկանությունում շատ արագ կարգով անցկացվի բան, ատեստացիա, եւ այդ ատեստացիա հիմա ինձ կարող ասեն ով ասում որ չկա, կա։ Չէ, պետք է իրական ատեստացիա անցկացվի եւ լինեն այնտեղ գիտական հաստատությունների ներկայացուցիչներ այդ հանձնաժողովների մեջ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ եւ այդ բոլոր անգրագետ ոստիկաններին ատեստացիայից դուրս թողեն։ Հասկանում եք, այսօր այս մարդը թաքնվել է ոստիկանության հետևում։ Ինչ ուզում անում է, ամեն ապօրինություն թույլ է տալիս իրան, բերում է արա 4-5 շարք ոստիկան դու ես շարում ազգային ժողովի դեմ։ Երեք ես գնացել եմ, ես ներկա եմ։ Ես նաեւ հարցազրույց եմ տվել։ 4-5 շարք ոստիկան շարում ես, ոստիկանները իրաց թվով 3 անգամ ավելին են, քան ցույց անող քաղաքացիները։ Ինչ ես դից վախեցած, արա ինչ ես ուզում։ Կամ ես ասեմ, ինչ է վախեցած, դուք չգիտեք ինչ է վախեցած։ Ուրեմն ես մեր երիտասարդներին կոչ եմ անում համախմբել։ Տեսեք, ինձ հաճախ նաև լրատվամիջոցներից զանգում հարցնում են, ասում են
Այս 16 պլյուս, թե 17 պլյուս այս բանը ինչի չի կայանում, ինչի չի բանանում, ես քանի որ ներկայացնում եմ կուսակցություն, որ այդ 17-ի մեջ ա եղել, դրա համար քաղաքական զսպվածության տեսանկյունից ես մի քիչ չափավոր եմ, բայց ես չեմ կարող չասել այն ինչ որ մտածում եմ։ Ու ով որ հաճելի չի լսել, կարող անջատի այս բանը իր հեռախոսը կամ չգիտեմ որ սարքը ինչով որ հետևում է մեր ելույթին։ Բայց այդ 17-ը չեն կարող համախմբել։ Ես չեմ հասկանում, կազմակերպական խնդիր կա, վճռականության պակասի խնդիր կա։ Ես դրա համար կոչ եմ անում, մեկը մեր երեխեքին կտրեցին սաղին ուսումնական process-ից, այսօր ոչ դաս են հետում, թող երիտասարդները համախմբեն, պայքարեն իրենց ապագայի համար, որտեղ այդ ժամանակ, երբ որ երիտասարդները պայքարեն, Անժելա ջան, ոչ մեկ չի կարող ասի, որ այստեղ քաղաքական ամբիցիաների, քաղաքական հավակնությունների հարց է լուծվում։ Ոչ, լուծվում է երիտասարդների ապագայի խնդիրը։ Դրա համար ես որպես համալսարանի դասախոս կարող եմ ռեկտորի սրտով էլ չլինի, հեչ էլ թե չի լինի։ Ես ինձ շատ քիչ է հետաքրքրում ռեկտորի եւ իր կողքը նստողների կարծիքը, ուրեմն դի երիտասարդները համախմբեն արդեն ոչ թե քաղաքական ամբիցիաներով, այլ իրենց ապագան Հայաստանում կերտելու համար։ Ես կոչ եմ անում բոլոր երիտասարդները համախմբեն։ Եվ մի բան էլ որ անպայման ուզում եմ անդրադառնալ, այս որ այդքան այդ անձնավորությունը ասում է, բանը մենք լեգիտիմ ենք, էս ենք, այն ենք։ Ուզում եմ երկու բառ ասել ընդհանրապես, հետո կլսեմ ձեր հարցերը, լեգիտիմության չափանիշների մասին։ Անժելա ջան, սա եւ իր թիմը, այդ բասկետբոլի թիմը, ինչա, ջերի գնդակի թիմը, ինչա, չգիտեմ։ Սրանք մի հատ թեզ են գցել շրջանառության մեջ։ Մենք այսքան ձայն ենք ստացել, մենք լեգիտիմ ենք, ինչ անում ենք, լավ ենք անում, ուրեմն ունենք։ Արա այդ տղա, նախ դու, Նիկոլ, ոչ ես մոռանում, որ դու ընդհանրապես ստացել ես ընտրական իրավունք ունեցող բնակչության 50%-ից պակասի 70%-ը։ Այսինքն այնպես չի, որ ընտրություններին մասնակցել են, ենթադրենք, օրինակ ասենք 90% ինքն է ստացել է 80, ընտրություններին մասնակցել են ժողովրդի կեսից պակասը, ինքն էլ կեսից պակասի 70%-ն է։ Երկրորդ, այդ տղա, լեգիտիմությունը այն չի, որ դու մենակ ընտրական արդյունքներ գրանցես։ Լեգիտիմությունն այն է, որ դու ժողովրդի ղեկավարը սահմանադրությամբ նախատեսված սկզբունքներով։ Այսինքն նա սահմանադրական կարգի տապալման չեմպիոն է։ Հիմա էլ ռազմական դրություն շարունակում է դրա։ Այո, ռազմական դրություն ինչի համար։ Եթե դու որ այդ ինքնահերթակ գերագույն հրամանատար Նիկոլին եմ, իրան եմ ասում, քեզ եմ ասում, այո։ Այդ որ ասում ես ես գերագույն հրամանատար, բախի չես հիմա մի հատ հելում, հայտարարես, ժողովրդին ներկայացնես որպես այսպես կոչված իհարկե դու գերագույն հրամանատար երբեք չես կարող դառնալ, ոչ օրենքով, ոչ էլ փաստացի, քիչ ես հելում զեկուցես իրավիճակը։ Այսօր օրինակ ինձ զանգում ասում են պարոն Պետրոսյան, ճիշտ է որ բանը, նորից էլի ասում է այդ սարքեր են պատտվում անօթաչու, բա մենք ինչ ենք անում, ես ինչ պատասխանեմ։ Ինքն է գերագույն հրամանատարը, ինքը ասում է ոչ մեկը չկասկածի իմ հնարավորություն։ Արա ես կասկածել եմ ու կասկածում եմ, այդ ահա, դու ինչ հրամանատար, բա հեր մի հատ զեկուցի ինչա կատարվում, այս պետության հետ, այս ժողովրդի հետ։ Այդ գնացել ասում կանեփի արտադրություն, արա լավ ամոթ չունես դու այդ աղա։ Ինչ կանեփի արտադրություն։ Փոխանակ զենքի արտադրության մասին խոսած կանեփ ես ուզում արտադրես, արա այս չի ձեր արժեքային համակարգը։ Բայց իրենք դրանով էլ եկան դու մոռացեք այդ Ես սրա բանը թմրաների Անժելա ջան, ներողություն ցավոթան։ Բոլոր իշխանությունների ժամանակ էլ ես անկեղծ եմ ասում, եղել են ասենք կադրային այնպիսի նշանակումներ, որոնք ասենք բանը կասկած են շարժել կամ ասենք արդարացի չեն համարվել, բայց սենց կադրային խայտարակություն երբեք չի եղել։ Դուք պատկերացնում եք այն մի անգամ խոսացել եմ, չեմ ուզում եկանոնը հաճախակի տալ են ինչ է իրանց խմբակցության ղեկավարը Լիլիթ Մարկոս, Ամերիկայի դեսպան։ Այսօր էլ բանը ասում են Անուշ Բերլոյանը, եթե Անգլիայի դեսպան։ Անտես լավ չի Նիկոլ։ Բանը Շանել Սյուզին էլ բեր ընտրենք վճռապետ դատարանի նախագահ, հեսա կակրասից քանի օր ընտրությունն է։ Անուշ Բերլոյանը Անգլիայի դեսպան, Անգլիայի Հայաստանի դեսպան։ Դուք հասկանում եք մի մարդ, որը այնքան անտեղյակ է իր կարգավիճակից եւ ընդհանրապես այն առաքելությունից, որ ազգային ժողովի падգամավորը պիտի իրականացնի, հելել ասում կարևոր չի պատերազմը ով է սկսել։ Դուք հասկանում եք, սրանից բետար էլ ինչա պետք, որ այս ժողովուրդը հասկանա, որ սա դավաճան կառավարություն է։ Մենակ Նիկոլը չի։ Նիկոլը ընդամենը ղեկավարում է այդ դավաճան կառավարությանը։ Դուք հասկանում եք ազգային ժողովի падգամավորը ասում է կարևոր չի պատերազմը ով է սկսել։ Որովհետև նա չի ընտանիքի ղադերը չիմացող ազնվորությունն է, նա երեխայի պատահական է խոսում։ Դե հիմա գիտեք ինչ, եթե պատահական չի խոսում, Անժելա ջան։ Ինչեր է այդ հայտարարում է։ Եթե պատահական փոխականորեն այս մարդիկ
ազգային ժողովի падգամավոր իմ քայլականը ասում է թուրքերի հետ լավ Ես դրա համար էլ ասում եմ։ խանգարում են Չէ, թե իրանք արդեն աստիճանաբար մեկը մյուսի հետևից այո անթակույց խոստովանում են իրենց թրքասիրությունը։ Սա կարևոր չի, բայց ի՞նչն է կարևոր, աղջիկ ջան։ Այսինքն մենք մեր տեղը նստած եկան, մեր երեխեքին մորթեցին, գնացին, դու ասես կարևոր չի պատերազմ։ Ես կարծում եմ, որ նման մարդկանց, նման հայտարարություններից հետո անմիջապես մի կանչեն բան ազգային անվտանգության ծառայություն։ Որովհետև շահագրգռվեց, որովհետև ազգային անվտանգության ծառայությունը այսօր իհարկե հարգելով այնտեղ շատ ընկերների, բայց այսօր ծառայում է ոչ թե Հայաստանի անվտանգությանը, այլ Նիկոլ Փաշինյան ապիկարի իշխանությունը երկարաձգել։ Իսկ հիմա լսում եմ ձեր Արցախի բնն ծրելու են այսպիսի բան մամուլում եղավ, նպատակը վերջն արդյունքը մեղրի ճանապարհը բացելուց հետո Հայաստան-Իրան կապը նույնպես կվտանգվի։ Բնականաբար վտանգը իրական է, վտանգը կա, իսկ ես չգիտեմ այդ Նիկոլ Փաշինյանի այդ կանեփի արտադրության մասին խոսալու փոխարեն, թող գնա այդ հարցերով զբաղվի, ինչ է լուծարվում Արցախի հանրապետության պաշտպանության բանակը։ Բայց չեք զգում ինչ ծրագրավորված, այստեղ կան։ Անժելա ջան, հասկանում եք, ես ոչ թե վախենում եմ ինչ-որ, դուք գիտեք, ես դուք գիտեք, լսեք, դուք գիտեք, որ ես երբեք չեմ վախեցել որևէ կարծիք հայտնել։ Պարզապես մասնագիտությունս ինձ խանգարում է անել այնպիսի դատողություններ, որ հետո դու չարերեսպես բանի անմեղության կանխավարկածի սկզբունքի հետ։ Բայց այն ինչ որ դուք ասում եք, արդեն գիտեք ինչ, երբ որ ասում եմ, քեզ մի անգամ խափում են, դու իրավունք ունես դժգոհել, բայց երբ որ քեզ մի քանի անգամ խափում են, դու ես հիմարը։ Հիմա մեզ արդեն այս ամենը գալիս է համոզելու, որ այստեղ ծրագրված պետականագործական գործունեություն է իրականացվում։ Եվ ես խնդրում եմ մեր բոլոր քաղաքական ուժերին մոռանալ ներքին ամբիցիաները, ինչ որ կա իրար հանդեպ, ասենք մի ժամանակ մեկի մասին էսա ասեն, դե քաղաքականությունն է, դե փալավ չեմ բաժանում, անժելա։ Բոլորը միավորվեն եւ խնդրում եմ մեր երիտասարդներին, հանուն իրենց ապագայից դե քաղաքական բան չի, շահ չի հետապնդվում, հանուն իրենց ապագայի անել լարել Նիկոլ Փաշինյանին այսօր, նա պետք է լարել նրան, ոչ թե ուղարկել, նա չի գնում իր կամքով, նրան պետք է լարել եւ իր այն թիմին, որ անթակույց թրքամոլ, թրքահպատակ քաղաքականություն են բարում Հայաստանում։ Ջալալ Արությունն համաձայնեց աշխատել իրենց հետ, ասում են հիմա Ջալալը կգա, խոսի, չգիտեմ ինչ սպասում են գեներալները, վայ հարայ, պիտի խոսեն, բարև ձեզ մեր գեներալներ, ահա։ Տեսնում եք գեներալները ինչպես են իրենց պահում։ Ես այդ անձնավորությունը չեմ ճանաչում, իհարկե առանձին մարդիկ իրանց Facebook-յան էջերում չեն դադարում Ջալալա մոլությամբ տառապել, ինչ որ գովեստներ, ինչ որ անդադ ռեկլամներ, բան, ես իրեն չեմ ճանաչում, բայց ես մի բան կարող եմ ասել, Անժելա ջան։ Ով որ համաձայնում է այս իշխանությունների օրոք պետական պաշտոն ստանձնել, նա կիսում է պետական դավաճանության մեղադրանքը։ Էդի կլինի Ջալալ Հարությունյան կլինի օմբուդսման, ինձ չի հետաքրքրում։ Եվ նորից եմ ասում, մանավանդ առավել ևս ռազմական ոլորտից, զինվորական ոլորտից, այսօր այս խայտառակ պայմաններում կան ինչ որ պաշտոններ ստանձնել։ Դե հիմա ես, որպես ազգային ժողովի պատգամավոր, այդ նույն Ջալալ Հարությունյան կոչվածին, ասում եմ ընկեր ջան, դու եկել ես նշանակվել ես պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետք։ Հիմա մի հատ տեսլականը, հենց հիմա հրապարակի։ Թե դու պետք է նշանակվես պաշտոնի, մի 10 ամիս անցնի, մի տարի անցնի նոր ջոգեսի։ Հենց հիմա ես գտնում եմ Անժելա ջան, որ պետականաշինության բանը ողնաշարը ի՞նչն է, որ պետական պաշտոնի նշանակվող անձը ունենա տեսլական, չէ՞։ Ոչ թե մարդուն բերեն նշանակել։ Այդ շատ կարևոր բան եք ասում, բայց հիմա ես ուզում լսել։ Դուք չեք ուզում լսել, այդ ոնց է տարածքները հանձնեցին, այդ անպայման ես կամ հիմա արդեն 7-8000 մահվան մասին է խոսք, այդ ոնց եղավ։ Անժելա ջան, դու հրամանատարը սեր է 75% է տարածքի հանձնել, այդ ոնց եղավ։ Այդ ինչի դու թույլ տվեցիք, այն մի բողոմելու հետ, որ քո իր հրամանատարը Աննա Հակոբյանն ա եղել։ Ինչու ինքը թույլ տվե, որ իր հրամանատարը Աննա Հակոբյանը լինի։ Դե հիմա այն մարդը Ագրես օգտվում առիթից, որ իր հրամանատարը Ամերիկայում է, ինքն էլ եկել է իր համար պաշտոն ստանձնում, վայել։ Բայց ես նորից եմ ասում, Ջալալ Հարությունյանին եմ ասում, դու ռազմական անվտանգության ինչ հայեցակարգում ես, ընկեր ջան, որ եկել նշանակվել ես։ Հատենց այդ գիտեք ինչ այդ պաշտոնի նշանակին Անժելա ջան։ Նորից եմ ասում, դա պետք է լինի որոշակի սկզբունքների, կանոնների, օրինաչափությունների շրջանակում։ Ես հիմի որ վաղ այդամ առողջապահության նախարար, ինձ իրավունք չունեն ամոթանք տալ, իհարկե։ Այդամ զբոսաշրջության նախարար։
Պետք է ասեն ընկեր ջան, դու որ եկել ես այս ոլորտ, իրավունք ունեն ասի, չէ՞, ժողովուրդը, պետությունը, քաղաքացիները ասեն, ինչ ունես դե անելու, խես եկե։ Հիմա ես հարց եմ տալի։ Այդ այդպես պատահական սրանրա բերանը փակելու եմ պաշտոն տալով, չէ՞, որ պաշտոնով կաշառեն։ Ես որպես Հայաստանի քաղաքացի ինքը նախ հրստե մի ուրիշ բաներ կա։ Արցախը անկախ պետություն է, չէ՞։ Ինքն էլ Արցախի քաղաքացի է, չէ՞։ Հայաստանը եւ Արցախը անկախ պետություններ են, չէ՞։ Ինչ իրավունք ունի Արցախի հանրապետության քաղաքացի նշանակվի Հայաստանի հանրապետությունը պետական ծառայության։ Բայց այս հարցի իրավաչափությունն էլ կարելի է ստուգել, ված չէ ստուգել։ Ես ոչ թե տարանջատում եմ Արցախ Հայաստանից, մեր հայրենիքն է, մենք բոլորս ցավում ենք Արցախի կորստիմը, բայց զուտ իրավաբանորեն ինչ իրավունք ունի Արցախի քաղաքացին, որ ունի անձնագիր, չէ՞, Արցախի քաղաքացիության անձնագիր, ինքը Հայաստանի հանրապետությունը գա պետական պաշտոն զբաղեցնի։ Չգիտեմ, հիմա կարող է իրանք սավաղեն ասեն, դե բա իրանները Հայաստանի հանրապետության քաղաքացիություն, բայց դուք իմ ասացի ենթատեքստ, այսինքն Արցախում սա բարի տվեցին, հիմա եկել են Հայաստանը քանդեն։ Հարցում է Նիկոլը ինչպես քայլերով բոլորին խառնեց իրար, զավթեց իշխանությունը, ընդդիմադիրներ հայերով պետք է նման մի բան մտածեք եւ անեք, ձեզ է ուղղված խոսքը։ Ես գտնում եմ, որ այնուամենայնիվ ճիշտ է պահել ակնընտական ատամանընդատաման սկզբունքը։ Դուք միշտ եք ասում։ Ես իհարկե երբեք խաբելու կողմնակից չեմ, որտեղ մենք եթե քննադատում ենք խաբեությունը եւ Նիկոլ Փաշինյանը եթե խաբեբայության օլիմպիադա հայտարարվի, նա հավասարը չունի, բայց խաբելը չէ, բայց ժողովրդական ակտիվությունը պայքարը ես կոչ եմ անում, հորդորում եմ, խրախուսում եմ, որովհետեւ մենք հասկացանք, որ Նիկոլ Փաշինյանը բանը էլ ինչի օրինակ բերեմ, էլի այն անգամ էլ ասեցի, գառը իր մոր կրծքից ոնց է անջատվում, նա տենց իր պաշտոնից չի կարող անջատել, ամա քո զորը չի։ Թողնում են, բայց անջատվի։ Հիմա որ տեսնում եք թե ինչ թրքամետ հայտարարություններ են անում, գուցե բան միջև անջատվելու է ինքը։ Բայց պիտի միջև վերջ ասի։ Ինքը անջատվելու է, շատ շուտով անջատվելու է ինքը։ Հիմա կան ինչքան տարածք կա։ Գիտեք ինչ, երբ որ դու քո երկիրը ղեկավարում ես ոչ սրտացավ, հայտնվում են մարդիկ, որոնք թեկուզ սեփական շահեր ունենալով, բայց քո սրտացավության պակասը լրացնում են քո երկրում։ Հասկացաք ինչ եմ ասում։ Ես նկատի ունեմ դրսի միջամտությունը։ Ինքը հրաժեշտ է տալու։ Նա անելիք չունի, նա սպառել է իրան։ Այսքան ավերածություն։ Նա դարել է ծաղրացու, Նիկոլ Փաշինյանը Հայաստանի թիվ 1 ծաղրացուն է։ Լարախաղաց է դարել մեր գլխին։ Օրը մի բան խաղում է, էս այն, չգիտեմ ինչ աննորմալ ասած ծրագրերով։ Հա, ժողովրդի օրը ամեն օր նա համադրական կարգատապալում, նա հոգեվարքի մեջ է, իսկ հոգեվարքը երկար չի տևում։ Պարզապես ես խնդրում եմ մեր ժողովրդին, հիշեն թե ինչ արել ինքը այս ազգի համար, ինչ վնասներ է պատճառել։ Ախր մենք այդքան մեծականակ ազգ ենք, որ մեր համար 7000 զոհը բան չանենք մենք։ Թերագնահատենք 10000-ից ավել հաշմանդամություն ունեցող երեխեքին, տղեկին թերագնահատենք։ Դե հիմա թվերին։ Գերա, ռազմագերներ։ Հիմա այ կանե արտադրող։ Դու փոխանակ գերիների հարցով զբաղվես, այ անամոթ։ Նիկոլին եմ ասում, mən լավ եմ նայում հենց հիմա։ Այ անամոթ, կանե արտադրող։ Դու գնա գերիների հարցով զբաղվի, արդեն բան արես, ձերերը լրիվ լվաց է։ Ասած ես էլ գործ տենց է նշանակում։ Ես կարող պայմանավորել է Ալիևի հետ, իր պետք է կա ժամանակ։ Այ Մարտինի Ալիևի երեսն էլ ընդ թքեն, նա ինչա, բայց այդ Նիկոլը այդքան էլ չկա որ Ալիևի հետ պայմանավորում։ Այսինքն մենք այսօր չունենք մի ներկայացուցիչ, մի պատկառելի մարդ, որը կարողանա Հայաստանը ներկայացնել։ Իսկ եթե չունենք, մենք պիտի պակասը լրացնենք։ Թե ով կլինի կլինի առաջիկա 2 ամսում ժամանակը ցույց կտա։ Շատ լավ, շնորհակալություն եւ նաեւ այսպեսի մի կարծիք կար, ռեպլիկի կարգվակ, խնդրեի արձագանքեք, եք արդյոք այն ժողովուրդն ենք, այն պետությունն ենք, որ պիտի պատմության մեջ գրվի, որ իրեն իր իշխանությունը դավաճանեց, հանձնեց, տարավ, չգիտեմ, ջարդի, հողերը տվեց, բայց այդ իշխանությունը արդեն 100 օր է մնում է։ Արդյոք պատմության մեջ գրվելու է, որ հայ ժողովուրդը միակն է, որ դավաճանին հողատուին կապիտուլյացիա կայացած մարդուն հանդուրժել է, կգրվի պատմության մեջ։ Իհարկե, պատմությունը անողոք գիտություն է։ Ինքը չի խնայում ոչ մեկին, ոչ լավին, ոչ վատին։ Քիմիայում կարող է չկգրվի, որ մենք այդեն ժողովուրդ ենք, թե մենք այդ սխալը կուղենք։ Չէ, կգրվի, որ ունեցել ենք այդպիսի առաջնորդներ, բայց իհարկե հայ ժողովուրդը չպետք է նահանջի։ Մենք եղել ենք կանք եւ լինելու ենք։ Մեր ժողովրդի մասին կգրվի, որ մենք այդպիսի ժողովուրդ ենք։ Չէ, մենք դամաճան ժողովուրդ։ Չենք հանդուրժի։ Ոչ,
Մենք ունենք դավաճան ղեկավար, բայց դավաճան Չէ, ժողովուրդ բայց դավաճան ղեկավարին հանդուրժող ժողովուրդ է։ Ոչինչ, հանդուրժում են ժամանակավորապես շատ շուտով բոլոր դավաճանները, բոլոր ազգադավները, բոլոր հանցագործները հանձնվելու են պատմության դատին։ Գրում են ուր են նախագահները Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյանը, Ռոբերտ Քոչարյանը, ինչու հստակ ձևով չեն պայքարում, ինչու գոնե կոնկրետ խնդիրներ չեն լուծում կամ եթե լուծում են ինչու չեն երևում։ Դե Ռոբերտ Քոչարյանը երևաց, Ես ասեց, այո, Քոչարյանի անունից հանդես գալու այդպիսի կարգավիճակ եւ լիազորություն չունեմ, բայց մենք տեսանք, որ այդ մարդը հելավ շատ լուրջ ելույթ ունեցավ եւ գիտեք ինչ, տեսեք, ես իր հետ որևէ քաղաքական կապ չունեմ, ես Ռոբերտ Քոչարյանին անձամբ չեմ էլ ճանաչում։ Երբեք մենք անձամբ չենք հանդիպել։ Իհարկե այլ առիթներ ունեցել եմ իր ընտանիքի անդամների հետ շփվելու, դասավանդել եմ իր զավակներին, այդ չի հարցը, բայց ես անձամբ իրան ոչ ճանաչում եմ, ոչ էլ մենք երբևէ հանդիպել ենք, բայց ես չեմ կարող չասել մի ճշմարտություն։ Մարդ երբ է վստահելի երևում եւ երբ է վտանգավոր երևում, երբ որ մարդը հավատում է իր ասածին։ Ես իր ելույթը լսելով վստահաբար կարող եմ պնդել, որ ինքը հավատում է իր ասածին։ Իսկ եթե մենք կրելու ենք եւ նորից վերականգնելու ենք, չէ, վերականգնելու ենք։ Նախ այդ վերլուծականը դե պետք է նայեք։ Նիկոլ Փաշինյանի դեմքի որ նայում ես, ինքը դիմակը որ դնում է, ինքը իր ասածի վրա քանի որ խնդում է, չի ուզում որ մյուսները տեսնեն որ խնդում։ Ինքը չի հավատում իր ասածը, դրա համար իր օրինակը ուզում է բանանի, մասսայականացնի, ասում են դուք եք դիմակ դրեք, որ Տոդ մարդը իր ասածին հավատա, ես ասում եմ, լինի Ռոբերտ Քոչարյանը, ով ուզում է լինի Եվ ինքն հավատում եք հավատացի։ Ես մարդը եթե ինքը հավատում է, ցանկացած մարդ եթե իր ասածին հավատում է, մյուսները են հավատում։ Իսկ եթե մարդու ծիծաղ իր ասածի վրա գալիս է, դրանով ինքը հարուցում է նաև հանրության ծիծաղ։